Сегодня последний день сбора урожая в Армении. Чтобы принять участие в этом празднике, мы приехали в виноградник, который находится в селе Сасунык. Հայի համար պետք է շատ բնական համար լինի, որ իր հայրենիքում ապրի եւ ստեղծագործի։ Գինեգործությունը մեր իմ նպատակն էր, որ դառնա ընտանեկան ժառանգներին փոխանցվող գինեգործական այդ կուլտուրան մտնի մեր մեջ, չնայած եղել է հազարամյակներ շարունակ։ Հիմա վերականգնում ենք այդ ամեն ինչը։ Այս օրվա նպատակը ամբողջ տարին աշխատում ենք մենք մեր թիմով այս օրվա համար բերքահավաքը շատ հաջողությամբ ավարտել ենք, ավարտը նշելու համար, եւ մեր աշխատողներին հիմնականում շնորհակալություն հայտնել եւ մեր ընկերների հյուրերի հետ այս տոնը տոնելու։ Շնորհակալություն տանք, փառք տանք, որ այս տարվանը շատ լավ բերք ենք ունեցել եւ վստահ եմ, որ շատ լավ գիներ պիտի ունենանք։ Ընտրել, բայց ընտրեցինք Վան Արդի, քանի որ մեր նախահայրերը Վանից են, Վանն էլ ունի շատ հարուստ գինեգործական պատմություն, և Արդի գալիս է Արդինի արևի աստված արմատից, Վանի արևը նշանակում։ 2008 թվականին տնկվեցին մեր այգիները, 9 հեկտար խաղող, 5 տեսակի խաղողներ, որից 4-ը հայկական խաղողներ են, և 2013 թվականից արտադրում են գինի։ Հայաստանի առաջի բուտիկ գինեգործարաններից ենք և 50%-ը սպառվում է Հայաստանում, 50%-ը արտահանվում է։ Ոչ մի տեսակի նյութեր, քիմիկատներ չենք օգտագործում, ամեն ինչը մեխանիկա կա։ Պատրաստում են գինին այնպես, ինչպես որ մենք կխմեինք։ Հայաստանում ընդհանրապես մենք ուրախ կլինենք, որ գինին ընդհանրապես սկսեն խմել եւ ավելի շատ խմել, որը տենդենսը գնում է այդպես, փառք Աստծո։ Մեր կարծիքով, մեր գոնե վաճառքներից ելնելով, երևի կարմիր գինին ավելի շատ են խմում։ Մեր թե տուրերով, թե միջոցառումներով համադրում ենք միջոցառումներում գինին տարբեր արվեստի ոլորտների հետ, այսօր համադրում ենք պարի եւ երկի հետ։ Այդ ամենի նպատակն է մշակույթը զարգացնել։ Год, как переехали в Армению из Москвы. Очень любим виноделие, виноград. Несколько лет назад начали увлекаться армянскими винами. Должны сказать, что происходит настоящая революция в этой области. И в Анарде одни из самых первых и успешных в этом деле. Пьем красное, сухое, естественно, вино в Анарде 2018 года. А вот еще белое вино появилось, которое вам тоже очень понравится. Вообще, пейте армянские вина. За последние 10 лет армянское виноделие просто сделало определенную революцию в отрасли. Мне очень приятно, что наши бутиковые винодельни стараются из года в год радовать и удивлять новыми нестандартными мероприятиями на своей собственной площадке и знакомить местную, в первую очередь, публику с этим благородным напитком. Не могу не отметить, что самые яркие бутиковые винодельни носят еще и очень интересный семейный характер, потому что внутри каждой кроется история семьи, которая переехала в Армению из какой-либо другой страны. Мне кажется, что каждый армянин должен здесь побывать для того, чтобы потом достаточно убедительно рассказывать своим гостям, что несмотря на то, что мы ассоциируемся с коньяком, вино мы делаем уже более 6000 лет. Асмин Крапетян специально для Нузаем.